Սակայն վերջին շաբաթներին Հայաստանի ներքաղաքական կյանքը կրկին արեկոծվում է, եւ ցավոք յուրաքանչյուր ցնցմանը հաջորդում է մյուսը, վերացնելով հասարակությանը։ Սիրելի բարեկամներ, մենք ուղղակի իրավունք ունենք բաժանարար գծել մեր եւ մեր միջեւ։ Հայկական պարլամենտարիզմի հարյուրամյա ընթացքի հիմնական դասը միասնությունն է, միշտ դեպի առաջ նայելը ու կյանքի բոլոր շրջապտուտներում ուժերը համադրելն է։ Համոզված եմ, որ բոլոր մտքերն ու գաղափարները քննարկելու լավագույն վայրը մեր երկրի քաղաքական հարթակն է, Հայաստանի Հանրապետության խորհրդարանը։ Ուստի պետք է հավաքվենք այստեղ, ամեն ինչ ծանելու թեթև անենք եւ հարցերը լուծենք համաձայնությամբ, կոնսենսուսի հասնելու միջոցով, ինչպես ընդունված է քաղաքակիրթ աշխարհում։ Սիրելի հայրենակիցներ, կրկին շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի խորհրդանի հիմնադրման մեկ դարյա Հովերյանի արդիվ։ Մաղթում եմ, որ նորանոր հաջողությունների ու ձեռքբերումների հասնենք Հայաստանում ու Արցախում խորհրդանական ժողովրդավարության հետագա ամրապնդման ճանապարհին։ Շնորհակալություն։